տարեր շարունակ ամբողջ եզերքը փառավորում Աստծո, ամբողջ կենդանական աշխարհը բնություն ամեն ինչը փառավորում է Աստծո, եւ այսօր հաջողվել է, որ մենք ենք փառավորել Տիրոջը, օրհնյալը նոր անունը։ Ես մի տեղ եմ ուզում կարդալ, մի քիչ երկար եմ կարդալու, որտեղ այստեղ հոգևոր շինություն կա, հոգևոր հայտնել եմ։ Մարկոսի 5-րդ գլուխն եմ կարդում, 5-ից մի քիչ մինչև 18-19-ը։ Մարկոս 5-րդ։ Տեր Հիսուս նստավ նավը, եկավ ծովուն հանդին կողմ, նավով անցնում էր։ Գադարացվոց երկիր, իմ նավին ելավ գերեզմանել, ելած մարդ մատ պատահեցավ իրան, որ տիղց ոգի ուներ, որը բնակած տեղն էր գերեզմանելի մեջ էր, շղթաներով մեկը չէր կրնա զանիկա կապել, որտև շատ անգամ ոտնակապերով շղթաներով կապել էին, բայց զանիկա շղթաները կտրտել էր, ոտնակապերը կտրտել էր, և մեկը չէր կրնա զանիկա նվաճել, և միշտ գիշեր ցերեկ գերեզմանելի մեջ, լեռների մեջ կկանչրտեր, իր մարմինը քայլով կճեղքեր, և հերված Հիսուսը տեսավ, վազեց երկրպագություն հրեց հնոր, և մեզ ձանով աղակեց սավ, դուն ինձ հետ ինչ բան ունիս, Հիսուս, որդի Աստծո բարձրանայան, քեզ Աստծո երդվեցեմ, զեզ մի տանջեր, կանզի կսեր անոր, պիրց փոքի ելիր այդ մարդեն, և որ հարցուս, թե անունդ ինչ է, սա անունս լեգյոն է, վանձը մենք շատ բոր են, և շատ կաղաչեին անոր, որ զինք այն երկրեն դուրս չլկե, չարել աղաչում են, և հոն լեռան մոտ խոզերի մեծ երամակ կար, որ կարացեին, և բոլոր տեղեր աղաչեցին անորսին, մեզի խոզերին գրկե գորությանոս մեջ մտնենք, և Հիսուս շուտ մը հրաման կավանոնց, և պիղս ոգիներ ելան խոզերի մեջ են մտան երամակ, գավերժեն տեղեն ծովը վազեց 2000 չապ կային, և ծով մեջ ընկերտվեցան, խոզերածները պախան ու պատմեցին քաղաք ու ակարակները, մարդիկ ելան տեսնել, թե ինչ բան որ եղավ, եկան Հիսուսը, տեսան դիվահարը, որ լեգյոն ուներ, հակված կրկը վրան եկած, նստել էր ու վախեցան, և անտեղ, և անոնք, որ տեսեր էին պատմեցին, անոնց թե ինչ եղավ դիվարին, նաև խոզերի վրայով, և սկսան աղաչել անոր, որպիսի իրեն սամարեն երթա, ու երբ անիկա նավ մտավ, դիվարը կաղաչել անոր, որ անոր հետը լավ, և Հիսուս թող չտվավ անոր, սավ անոր, գնա, քուտունը քոնտանիքիդ պատմե, անոնց ինչ-որ տերը հրավ քեզի, և ողորմեցա։ Սիրեմ, սա եսակի դեպքա, ոչ աստվածաշնչում։ Դու պատկերացնում եք ես մարդի վիճակը, ինքան պիղսկյան կերապլ է, որ 2000 դևեին մտրմեջ է։ Աշխարում տենց մարդ կարողա տեսար չլին։ Նա ինքան գերեզմաների մեջ, նրա վերջը մեռնելն է։ Այդպիսի մարդի համար, ոչ ինդ է հավատացայ, ոչ է իր հարազատներ են համար, եթե այդ մարդը մնար ընդեղ, այդ մեկ մարդի համար Հիսուս եկել է, այս մարդը ինքան վատ մարդը, որ սատանին էլ պետք չի, շպրտելա գերեզմաները, բայց Հիսուս գնաց այս մարդին հանդիպել,
Եթե ես իսի մարդին ուզում Աստված հանդիպել, եթե ես մարդ չկասը, որ չուզեն հանդիպել. Եթե ես իսի մարդին ուզում Աստերը այցելել, եթե ես մարդ չկա, որ չուզեն Աստված այցելին. Բոլորի տերիք այցելին. Մանաման դու հավատացյալ է, աղոթով է, ասու երեսն Բայց երբեն ես մարդին ոչ մեկին չէ տարջում, ինչքան էին շրթաներ ուզեցեն պապել, չեն կարում նրան, նվաճել, անհնարին է, երկենքից կեզենքից տերը տեսնում էր մարդին, յուրաքանչյուր մարդ թանկ Աստծո համար, Սատանան հետվանցար հետևորը լսված է նրանից, Սատանին պետ չէ, բայց Քրիստոսին պետ կանալ է, հարավորեք նրան, մարդ մի տեսեք ստեմ, Սերտերն աներկա, նա այսպիսի մարդին գնահատելա, ինչպիսի սիրտ ունինա, ինչպիսի բնություն ունիներ Աստված, էդ դիվահարը անարգում էր Աստծուն, հայում էր Աստծուն, կան չրտում էր, երներ չրտում էր, Եդ կան հայանդներ, Եդ կան պղսություներ, չխանգարեց Քրիստոսին, գնալու ես մարդի մոտ, իմացի չի խանգարի քո մեղքերը, քո սխալները, քո անավատարմությունները, քո ապստամությունները, քո հարյանդները, քո անդակները, չի խանգարի Քրիստոսին որ այցելի կեզ. Ես երեպայան անարգում է Աստծուն, բայց հաջորդ օրը տեր այցելեց ինձ, տերը չի նայում քո մեղքերի չափը, այդ բոլոր մեղքերը քավել անա, Գոլգոթայի խաչի վրա քավել ա, պատիճը կրել ա, քո տերը մեռել ա, Հոտերը գրակերը չի մահաճ աշակելա, որ կեզ կամի եպը շշինի, եղպանեն կուրեր, ես զարվացեն եմ Քրիստոսի անհում մեծության եվ սիրովրա, այս իսի անձա Քրիստոս, մի առամար եմ նրախոս, մի համար էլ նրա այցելությունը ձեզ, ես ոտերի ներկայաստեր, եկելավոր կեզ մեղքից ազատիք, սուրծ սիրտակես, գուրիները եմ տեսանը դերեմիտներ ասեցի, որ տարեք ինձ, ես ձեր աստվածն եմ, որ երկինքի պարդը թողան եմ, Եկր են ձեզ համար, հատուկ ամեն մեկիս համար, քո դու մի հատ ես երկանգրի վրա, քո նմանը մեկնա, դու մի հատիկ ես, երբ որ դու չկա ես աշկան, ես մարդի, իշպիսի ողորմություն արեց, երբ ծրի արեց, ոչ ինչ չպահանջեց, անգամ ուզում էր իս ձետերից էթար, ասեց գնա քո տունը, պատմի ինչ այդ Աստվածքեր, դու եկել ես ստեղ հանդիպելի նրան, որ գնաս պատմես քո տունը ինչ այդ Աստված ստեղ կես, դրամարը կամ չեր ստեղ, դրամարը այցելում կես, լսվեք սուրպակավ, դերն են կայամեր մեջ, նա խոսում եմ ես էմ, որ ես կիսի մարդին այցելում է,
նրան։ Ահա։